հարևան իսկացինը հաստակացինը վերցում եմ, բերում եմ, ճարտում եմ, բայց վերը վերակա ինձ քո ճարտում եմ։ Գորիսի տարածաշրջանի Հարթաշեն գյուղում է ապրում Լյուդմիլան։ Ամբողջ տարվա ընթացքում երկու դստրերի հետ փայտ է հավաքում։ Այս տնակում են ապրում, պատուհաններ չկան։ Միայնակ վատառողջ կինը ստիպված է նաև ամռանը փայտ վառել։ Ասում է դեռ եղանակները լավ չեն տաքացել, երեխաները ուշ երեկոյան մրսում են։ Դե ինչ անեք, ախր մեր հնարավորությունն էլ է դա։ Գնակում ասեք բեր մեզ մոմետը փետու, որ երեխեք պար, ոչ մեկ։ Լյուդմիլան պատմում է, որ ամբողջ ձմեռ մի կողմից վառարանն է վառել, մյուս կողմից դույլերով ձյուն է հանել տնից, դնակի պատերի մեջ ճեղքերի պատճառով։ Ձուտ մի ատան տուն, սաղցամանը երեխեքս չեն տականում, ձյունն է վենում ատում, չեն ծակերով տուն, պակերով սենց վետով, դու սեմ տան տանում տենացում։ Այս ընտանիքը ծայրահեղ ծանր վիճակում է ապրում։ Լյուդմիլան երիկամային հիվանդ է, փոքր դուստրը հաշմանդամ, ընտանիքը 28,000 դրամ նպաստ է ստանում, սա նրանց միակ եկամուտն է։ Լյուդմիլան ասում է, որ աղջիկներն իդրության մեջ են մտնում, ոչինչ չեն պահանջում։ Մենք պատկավեցնում եմ, խոսում եմ այդ դրոջուն եք, ասում եմ նպաստը ստանամ, իրեմ քիչ-քիչ փակեմ, ստանում եմ, տանամ, երկուսը տամ, երկուսը մնամիս, երկուսը մնամիս, դե հենց։ Թեև ընտանիքում բազմաթիվ խնդիրներ կան, բայց Լյուդմիլան փորձում է ոչ մեկին չանհանգստացնել, ասում է դժվար ժամանակներ են, յուրաքանչյուրն իր հոգսն է հոգում։